բայտարել կանաց և երեխաների դուրս գալու մասին, հաշվի առնելով Աշոտ Սիմոնյանի խուլիգանաբար ծեծած դեպքը, հաշվի առնելով տարբեր դեպքեր, որոնք խուլիգանաբար տեղի ունեցել, եւ այո, կանաց և երեխաներին ըզգուշացնում, ինչ եղա, ինչ որ բան ասեցինք, ինչ որ բան ասեցի, բան եմ խոսում ես, դու գոր չունես, դու ոսես, դու ես արին, դու խուլիգանների ղեկավար, խուլիգանների ղեկավար, խուլիգանների ղեկավար, խուլիգանի ինքդ ես, խուլիգանը ասել, ես քեզ զգուշացրել եմ, զգուշացրել եմ, որքով քեզ առանձին թեմայով կանդրադառնա, մատս էլ բռունց կսել, իմացին։ Սարակի ավիճակը։ Հանգստացի ասում եմ։ Հայտարարություն։ Այդտեղ հանգստեի։ Սարակի ավիճակը։ Որի դեր այդտես։ Հապամեր պայտես։ Հավաքի վաստակիստեն, այդտեղից կողմի զախկողմի։ Մի սարակի ավիճակը։ Մեզ ախտեի չասեք։ Երբ ասում պարոն Պետրոսյանը, որ ես իրենք չեն ասել կանաց երեխա, այո, ես տեսել եմ խուլիգանական վարք, խուլիգան ղեկավարի կողմից, դրա համար էլ զգուշացել եմ, կանաց ու քոյքի զառանձին թեմայով կանդրադառնում եմ, խուլիգան եք, բա ինչ ես, ուրեմն, ուրեմն ասում եմ, հիրավորվում եմ, հասնում եմ,